Եթե մենք լռենք, կոռուպցիան կդառնա մեր կյանքի անբաժան մասը եւ պարզապես կքայքայի ողջ հասարակությունը եւ երկիրը։ Եվ եթե մենք բարձրաձայնենք, նկատենք եւ խոսենք նման դեպքերի մասին, ոչ թե շուտ այս ամեն ինչը կսկսի դեպի լավը փոխվել, որովհետեւ վերևից օգնող չի լինել, ինքներս պետք է փոխենք։ Օտրեր կոռուպցիոն շղթան, ազդարարի։ Ազդարարն է միասնական էլեկտրոնային հարթակի, ազդարարիր.am-ի միջոցով կոռուպցիոն հանցագործության մասին հաղորդում ներկայացնելու դեպքում պետությունը օրենքի ուժով կերաշխավորի ձեր պաշտպանությունը։ Տվյալների անանության պահպանման, IP հասցեի ծածկագրման, ցես հետ հետադարձ կապի ապահովման միջոցով։ Կոռուպցիայի դեմ պայքարը սկսվում է յուրաքանչյուրիցս, ազդարարիր։